Մեր այսօրվա թեման վերաբերվում է սեքսոլոգիական այնպիսի խնդիրներին, որոնք դրսևորվում են որոշակի իրավիճակներում և միայն այդ իրավիճակներում կամ իսկ մնացած այլ իրավիճակներում դրանք չեն դրսևորվում։ Օրինակ՝ տղամարդկանց մոտ էրեկցիայի կամ սերմնաժայթման խանգարումները։ Շատ հաճախ տղամարդիկ ներկայացում են նմանատիպ գանգատ, որ օրինակ՝ տունը կա խնդիր, կնոջս հետ հարաբերությունների մեջ կա սերմնաժայթման կամ էրեկցիայի հետ կապված խնդիր, բայց երբ որ հարաբերությունները լինում են արտամուսնական, այդ խնդիրները չեն դրսևորվում։ Սա ավելի հաճախ է հանդիպում, քան մյուս տարբերակը, երբ որ խնդիրներ չկան տանը, կնոջ հետ հարաբերությունների ժամանակ, սակայն արտամուսնական կապերի ժամանակ լինում են որոշակի խնդիրներ։ Շատ խելացի լինել պետք չի հասկանալու համար, որ խնդիրն ամենայն հավանականությամբ հոգեբանական բնույթ է կրում, որովհետև եթե մենք խոսում ենք օրգանական խնդիրների մասին, ամենայն հավանականությամբ դրանք դրսևորվում են բոլոր իրավիճակներում, կապ չունի թե տվյալ անձնավորությունը իր մշտական պարտների հետ է ունենում հարաբերություններ, թե պատահական հարաբերություններ են լինում։ Բոլոր այն իրավիճակներում, երբ խնդրի հիմքում ընկած են հոգեբանական գործոնները, խնդրի լուծման տարբերակները բավականին բարդանում են, որովհետև երբ մենք խոսում ենք օրգանական խնդրի մասին, ամենայն հավանականությամբ մասնագետի համար ամեն ինչ պարզ է, օրինակի համար կա այսինչ խանգարումը կամ այնինչ օրգան համակարգի ֆունկցիայի խանգարումը, և ամենայն հավանականությամբ այդ խնդրին լուծում տալուց հետո կլուծվեն նաև մնացած բոլոր խնդիրները։ Սակայն երբ պատճառը թաքնված է մարդու հոգեկան աշխարհում, մարդու ներաշխարհում է թաքնված, իրականում այդքան հեշտ չէ հարցերի լուծումներ տալը։ Պատճառների մասին, ինչի համար է մարդու մոտ առաջանում նմանատիպ խնդիր, սա ամենայն հավանականությամբ մարդու ներաշխարհի, հոգեկան աշխարհի հետ է կապված խնդիրը, և պետք է լինում առաջնահերթ դեռևս մանրակրկից զրույց անցկացնել։ Արդյոք մարդու ֆանտազիաները, երևակայությունները, պատկերացումները սեռական կյանքի մասին ստեղծված պատկերները համապատասխանում են իրական և երևակայական աշխարհների միջև, որտեղ եթե այդ երկու աշխարհների միջև առաջանում է մեծ դիսոցիացիա, ամենայն հավանականությամբ կառաջանա խնդիր։ Հիմնականում տղամարդիկ, ովքեր նախընտրություն ունեն սեռական հարաբերություն ժամանակ, ուրեմն այլ տարբերակներ ունենալ հարաբերությունների, սեռական հարաբերությունների այլ տարբերակներ ունենալ սովորական տրադիցիոն հարաբերությունից բացի, ինչ չեն կարողանում իրականացնել տանը, դրսում կարողանում են այդ ամեն ինչն իրականացնել, այստեղից առաջանում է խնդիր, օրինակ տանը հարաբերություն ժամանակ առաջանում է որոշակի խնդիր, օրինակ էրեկցիայի հետ կապված, բայց արտամուսնական կապերի ժամանակ դա չի դրսևորվում։